καπακιά σε σένα. Να πέτυχε και κτσένκ καπακί μετ, ούρι σαχπαμάνι μετ, πέτυχε και κτσένκ. Πλαστικά κάπου τα χπαμάνι μετ. Κάρμιρε με τα γίνε. Δεγίνε, τεχτίνε. Κάνατσε απακούνε, εν μιος κάνατσε μενατσορτίνε. Ախ պտեսակավորում ենք առաջինը, որ բնությունը չկեղտոտվի։ Դրանից որ պետք է ստանանք նոր իրեր։ Վտանգավոր թափոնների կառավարման ծրագրի շրջանակներում բոլոր մանկապարտեզներին Երևան քաղաքում տրամադրվել էին նվեր գույք թափոնամանների տեսքով եւ հատուկ քաղաքարտերի, որպեսզի երեխաները ծանոթանային տեսակավորման մշակույթին, իմանային թե որ տեսակի թափոնը որ արկում է հարկավոր տեղադրել։ Աղբը տեսակավորում ենք առաջի երթում, որպեսի մեր երկի մոլորակը մնա մաքուր, չունենան կեղտոտ հոտ։ Երկրորդն է, որ ով աշխատում է աղբը գործարաններում սարքում է նոր իրեր, իրանց է գործը հեշտանա։ Գետնին աղբ գցենք, նրանք կուտակվեն հողի տակ, որ մենք մի բան տնկենք, ինքը չեր աճի, համե որ եթե շուտվանից տնկած լիներ, էդ է չեր աճի։ Մենք երկու ամիս շարունակ արդեն երեխաների մեջ ներդրել ենք այս ծրագիրը, փորձում ենք սովորեցնել, որ աղբը պետք է տեսակավորել, դրանք վերամշակել եւ նոր իրեր ստանալ դրանցից։ Այս տարիքից արդեն պետք է երեխաները կարողանան տեսակավորել, հմտանան այդ գործում, ինչու՞ չէ նաեւ ծնողներին ստիպեն, որ տաննել մեր ներդրված գիտելիքները, տաննել իրենք կիրառեն, որպեսզի մեր բնությունը մաքուր լինի, շրջակա միջավայրը աղտոտված չլինի, ապրենք մաքուր երկրում։ Ես իմ տանը տեսակավորում եմ թղթերը, նկարած, որ չի ստացվել լավ մոտըս, պլաստիկը, տաղը, ջարդված ամանները։ Եվ որ ես գայս մանկապարտեզ, ինձ հետ վերցնում են ու կցում են տարբեր աղբամանների մեջ։ Կետ արդեն տեղադրվել է եւ դրանք շարունակում ենք ավելացնել, մինչեւ 300 կավելացնենք կետերը։ Կետերին կարող են ծանոթանալ Green Yerevan AM կայք հաճախելով, կտեսնեն այնտեղ քարտեզի պատուհանը, մուտք կգործեն եւ կծանոթանան, թե այս պահին կոնկրետ որտեղ կան տեղակայված եւ որն է իրենց ավելի մոտ գտնվում։ Ինչը որ ունենք մանկապարտեզներում տեսան խաղալիքների վրա, երեխեք ջան, օրինակով հիմա տեսնում ենք ստեղ տեղադրված։ Ձեզ նույնիսկ մի քիչ կարողա դժվար լինի օգտվել, բայց ձեր ծնողներին, որ դուք ասեք, իրենք ձեզ կօգնեն, դուք կմոտենաք արդեն արխերին ու դու կարող ես արդեն գցել։ Պատան մեքենան գալիս է եւ աղբը տանում է հատուկ այդպես գործարաններ, որտեղ արդեն սկսում են մշակել այդ աղբը, եւ որ մշակում են, արդեն դառնում են նոր, օրինակ իրեր, օրինակ ապակին ջարդված դառնում է նոր բաժակ ապակից։ Պետք է աղբը չկցել գետնին, որ մենք չհիվանդանանք, առողջ մնանք։ Մենք պետք է մաքուր պահենք մեր բնությունը, որ մեր բնությունը չփչանա։ Նախագիծը շատ կարևոր է, քանի որ բոլոր երեխաները կարողացան հստակ հասկանալ տարանջատել թափոնները։ Եթե մենք ամեն մեկս չմտածենք մեր բնության մասին, ապա ոչ մեկին չեն կարող մեղադրել ապագայում էկոլոգիական խնդիրների առաջ
առաջացման դեպքում։ Սա այն նախապայմաններից մեկն է, որ բարձր գիտակցությամբ հասարակության լիարժեք անդամ ձևավորելու համար, քանի որ նրանք ավելի հոգատար են դառնում շրջակա բնությանը, հոգատար են դառնում հենց իրենց կյանքին։ Սոցիալական պատասխանատվություն պետք է լինի յուրաքանչյուր քաղաքացու մոտ, որպեսզի դիտակցաբար մոտենա այդ հարցին, մտածելով մեր շրջակա միջավայրի ախտոտվածության մասին։ Բոլոր մանկապարտեզներում շարունակական պետք է նման աշխատանքներ իրականացնենք, նաև աշխատանքներ ենք իրականացնում դպրոցներում, հենց դա հիմք է հանդիսանում, որ տեսակավորման ուշակույթը կզարգանա, ինչը կնպաստի միայն քաղաքի շրջակա միջավայրի պահպանությանը։